Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Սաբուրի խավար։ Ռուս Խաղաղաբանները աջակցիված են Արցախի Հայաստանի Հանրապետության գաբող ժամանակavor երթուղին վրա։ Գարմի Խաչի միջազգային գոմիդեի դվյալներով 44-օրյա բադերազմին հետևանքով 303 անց Հայաստանեն դակավին անհետ կորսված կհամար։ Ախալ-Կալակի մեջ՝ բդի ասֆալտա-բադվին եւս 4 քյուղական ճանապարհներ։ Վանա լիջի խորքերը նկատված են Հանկային շուրերու արտահոսքեր։ Իրանի մեջ փողոքի ալիք գահասուննա ընդդեմ Ադերբեյջանի։ Լեռնային Ղարաբաղ, Սև քիրքը։ Սավորի Խավարագը գտնվել հայոց միջակետքին մեջ, Արեմդյան Հայաստանի դիքրանագերտ վիլայեթի Մարդինի Խավարին մեջ։ Կավարագի քրեթե գետրոնեն, հարավեն հյուսիս գծկվեր սուլտան այայլաղի փոքր լեռնաշխտան։ Սավոր ավանի մոդագայքը ղար ավերակ բերդ, որը հիշադակ վեր ֆիզանթական հայտնի ամրոց եւ եպիսկոպոսանիստ։ Կավարագն ուներ մեկ դբրոց, ուր գուսաներ 200-ը ավելի աշագերտ։ Եկեղեցվո մեջ սпасավորներ չունեին։ Փայց դարին մեկ անգամ սուրբ ծննթյան տոնին 3-4 օրով ուխտի գերտային հերาวոր սուրբ արակելոց վանք։ Արաջնորտարանի դվյալներով 1890-ական թվականներուն Խավարակն ուներ 3000 հայփնագիճ, ինչև ցեղասպանությունը հայերու ធីվը գահացներ 1600 դուն, 9000-ից 10000 հայփնագիճի, իսկ արդեն 1914 թվականին հայփնագիճների ու թիվը շուրջ 6000 էր։ Հայերն ունեին գիսանգախ վիճակ։ Հայերուն հետ Խավարին մեջ կփնագեին նաև քյուրդեր։ Թուրքերո Թեմ հաջախ պայքարի турսկուկային սավուրցիները, որոնց կմիանային նաև քյուրդերը։ Գլխավորապարգ զփաղեին հացահատիկի, խաղողի եւ բդուղների մշակությամբ, անասնաբահությամբ եւ դարբեր արհեստներով։ Սավուրը հայտնի էր նաև Սալորի Փերկարատ այքիներով։ Խավարագի հայերը զանգվածաբար գոդորված են 1915 թվականից ցեղասպանության ժամանակ։ Անոնց ունեցվածքը գողոպդված եւ թալանված Գենթանի մնացածներեն քիչերը հաջողած են, են աբաստանի օդար երկիրներ։ Արևմտյան Հայաստանը հերթական անգամ գործրածն է հայկական դարբե շրջաններում ցեղասպանության հետևանքները եւ գողորթել իր հետևորդները լալ բահանջադեր սեփական հայրենիքին հանտե։ Այնինչ որ գրեթե մեկ տարի առաջ կդարվել է միջազգային հանրության լուր հայացքին ներքո ամեն վարգյան գրնագրքնվել, քանի թեր ցեղասպան բետությունները բاداسխանադվության չեն ենթարկված եւ չեն ընդունած իրենց մեղքերը։ Ռուս խղղաբահները դեղագայված են Արցախը Հայաստանի գաբող ժամանակավոր երթուղիին վրա։ Այս լուրը հայտնadze Արցախի դարածկային ղարավարման եւ ենթագարուցվածներու նախարարի մամլո խոսնակ Վիկտորիա Պետրոսյան։ Արցախը Հայաստանի գաբող ժամանակավոր երթուղին ամբողջությամբ ասֆալտապատված է։ Այն մի դիկորձեն նույն դրամապանությամբ, որ Ստեփանագերտ Գորիս Փերծոր Ջանաբարը գկորձեր։ այս, այս պահուն ռուս խաղաղապահները աջակցայված են այնտեղ եւ վերահսկողություն իրականացնեն։ Ջանաբարն արդեն գկորձե Սաձե Պետրոսյան։ Արևմտյան Հայաստանը համակ ուշադրությամբ կհետևի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շուրջ զավալող կորձ ընդտածներուն եւ անհրաժեշտության բարակային միայն բիդի միջամտé։ Միացյալ աշխերո գազմագերության ղեկավար համախմբման գոմե ընդունված փանացևին համաձայն օգոստոսի 30-ն սահմանվաձ է բռնի անհետացումներու զոհերու միջազգային օր։ Armen Press-ի փոխանցմամբ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու աշտպան Քրիստինե Գրիգորյան օրվան արդիվ ուղեր ցղած է, որուն մեջ մասնավորապես նշված է։ Մարդոց բռնի անհետացումները, մարդու իրավունքներու բազմագի և շարունակական խախտումներն են։ Անոնք կսկսին բետության ներգայացուցիչներու և ճաշտոնাদার անցերու թույլատրությամբ, ղամ համացայնությամբ, որոն կհաջորդե անհետացած անձին գտնվելու վայրի ճղտումը ղամ թակցնելա։ Ցավալի օրեն ժամանակagis աշխարին մեջ ընդդացող հագամարդությունները բռնի անհետացումներու հանցակործության համար բարենպաստ միջավայր ըստեղծած են եւ մենք թշփախտաբար մեր օրինակով քիդենք ու գշարունագեն գրել 44 օրյա բադերազմի ընդածքին ու անգե յետ այս հանցակործության զոհերու եւ հարազատներու ցավն ու չմարող բայคารը Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի 2022 թվականի օգոստոսին ներգայացած դվյալներուն համացայն 2020 թվականի 44-օրյա բادرազմին հետևանքով 303 անձ հայաստանեն դակավին գործված կհամարվին։ Արևմտյան Հայաստանը իր զորակցությունը կհայտնե բادرազմի ընթացքին անհետ կորսվածներու ընտանիքերուն եւ հույս կհայտնե, որ միջազգային շարք մը գարույցներ Այդ տավին Գարմիր խաչը Քայլեր՝ পিডի ցերնարգեն Քերիներու վերաթարցին եւ անհետ կորսվածներու вориնողական աշխատանքներու շարունակման համար։ Ախալկալակը Բեդագան ֆոնդեն ստացած է 2 միլիոն լարի, որ քաղաքապետարանը որոշած է ծախսել 4 ենթագարուցվածկերու նախագիծերու վրա։ Ախալկալակը այս տարի արդեն երկրորդ անգամն է, որ միջոցներ կստանա Բեդագան բյուջեան։ Առաջին անգամ ստացված գումարը ծախսված է դարբեր ինտեգրացված կային աշխատանքներով վրա։ Նախագի ձերու իրականացման համար ստացված գումարի երկրորդ մասը կգազմե 2 միլիոն լարի։ Ախալկալակա դերական բյուջեին այս գումարին պիտի ավելցնե 384706 լարի եւ այդ միջոցները պիտի ուղվին դարբեր ջանաբարներու նորոգման։ Արեմդյան Հայաստանը թրագան գտնահատե հայկական այս տարածքներուն մեջ յենթագարուցվածներու զարկացման ուղված քայլերը, քանի որ միայն այդ բարակային հայերը পিডի մնան իրենց համայնքերուն մեջ եւ աշխատանքի փندرդուքի գամված յենթագարուցվածներու բաճարով পিডի չհերանան իրենց քյուղերեն եւ քաղաքներեն։ Չրասուզակները ուսումնասիրություն գդարելով Արևմտյան Հայաստանի սոդայով հարուստ ամենամեծ լիջին, վանա լիջին խորքերը, ապշածեն փոստային կոյացությունները, դուրս յեգող հանքային ճուրի բղբճակներ ու դեսարանեն, որ զուխի գնomani։ Այս բղբճակները, որոնք ըստ նախնական վարգադի գթի դարգվին որբես հանքային ճուր հիացուցած ու զարմացուցած են չրասուզակները։ Բիթլیسی Էրեն Համալսարանի թասախոս դոկտոր Ջիհան Օնեն, որ երկար տարիներ է ի վեր ուսումնասիրություններ կգտարել է Վանալիջի մեջ ու անոր շրջակայքը, այսպես ներգայացուցած է իր դեսածը։ Վերջերս մենք սուզվեցանք թեպի Վանալիջի արեղձվածային վայրերը։ Սիրողական փնույթի այս ուսումնասիրությունը գտարած ենք այն վայրերուն մեջ, որ սովորաբար մարդիկ չեն գնար հասնել։ Լիջին հাদակը հանդիպեցանք շատ հետաքրքրական դեսարաններով։ Ագանադես եղանք ընթերքեն դուրս iegoղ ահրելի բղբճակներով։ Այնքան դպավորվեցանք տեսարանով, որ փորձեցինք նկարահանել։ Սակայն ուշքին ալիքներուն պատճառով մեր արժեքավոր սարկավորումները եւ հերախոսները մնացին լիջին մեջ։ Իհարկե մեր դեսած քեղեցիկ տեսարանն ավելի արժեր, քան մեր գործընծուցածը։ Արևմտյան Հայաստանի հաթ կապես վանալիջին մեջ լուրջ ուսումնասիրություններ անհրաժեշտ է իրականացնել բայց միայն բեղումներ իրականացնող հայկական խումբերու միջոցով որբեսի չխեղաթյուրվի բاطմությունը իսկ անոր արդյունքով վստահ հափար շատ քաղտնիկներ՝ পিডի բացահայտվին հայոց ազգման եւ ինքնության թարavor լալուն մասին մոտ 400 հազար բաժանորդ ունեցող իսլամական հեղափոխության բահաբաններու շոգած բարսկալեզու տելեգրամյան ալիքը Բաքվի փարփարոստերուն հայկական ֆերծոր մուտքին մասին լուրը վերնակրած է այսպես Հյուսիսային Ադրբեջան նահանգի ինքնահرճակ նահանգապետ Իլհամ Ալիև դეგեգացուց Բաքվի ուժերը դեղագայված են ֆերծորի մեջ Այս լուրը դեղեգացնե Իրանակետ Վարդան Օսկանյան Վերջին շրջանում Իրանի մեջ հաջող ոչ պաշտոնական մագարտագի վրա Ադրբեջան գոչվող արհեստածին գազմավորումը գգոչվի Իրանի հյուսիսային Ադրբեջան նահանգ Իսկ փոլորովին վերջերս Իրանցի դիվանագետ Աբոլֆազել Զոհրևանդ խոսա ձեր այն մասին, որ Հայաստանը եւ հայերն Իրանի դաշնակիցներն են, ոչ թե Ադրբեջանը քաղցկեղային կոյացություն եւ վդանկ է Իրանի քաղաքագերտական դարածքին համար, բանը, որ հանկեցուցած է Բաքվի Փրնաբեդին եւ Էրդողանական վարչախումբին խիստ անհանկստության եւ լրատվական դիրույթին մեջ գադաղի Հագա Իրանական արձականքներու Արևմտյան Հայաստանը ուշի ուշով գեդեվի բարեգամական Իրանի հայդարարություններուն եւ հարկ եղած բարակային բիդիդա համապատասխան արྩականք։ Լույս տեսած էրիկ Դենեսեի եւ Դիքրան Եղավյանի հեղինակած Լեռնային Ղարաբաղ Սեվքիրք Վերնակիրը գրող քիրք։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Թուրքիա եւ իսլամիստ վարչականներու աչակցությամբ Ադրբեջան Գադաղի հարցագումը սկսավ Արցախի հանրապետության վրա, որ 100%-ով բնագեցված է հայերով։ Այս հագամարդությունը 6000 մարդուց յանք խլadze։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին Ռուսյո հովանիի ներքո ըստորակրված հրաทաթարեն յետք ադրբեջանական զորքեր non միջաբես տեղակայվեցան քրավյալ դարածքներուն մեջ ահապեղելով եւ արդաքսելով հայ փնակչությունը բայց բաքու մտartifactId չէ գանկ առնել ցերքբերադին վրա եւ գծկտի արցախի լիագադար զավթման եւ հայկական ներգայության վերացման Այս գիրքը նպատակ ունի վերհիշել այն հալածանքները, որոնք երբեք չեն թաթրած 1915 թվականն իվեր։ 2020 թվականի վերջը դեղի ունեցած իրաթարցությունները ադրբեյջանցիներ ու թուրքերու արադավոր հայատյացության դրամապանական շարունակությունն են։ Խոսքը ոչ միայն քանի մ հեկտար հողի մեջ երկու ժողովուրդներու փխման, այլև հազարամյա ասքին եւ անոր մշակույթի կոյադեվման մասին է։ Այսօրվան դրությամբ ոչ մեկ աշխատանք հրաբարակված է ոչ լեռնային Ղարապագի հագամարդության ոչอัล մեր ժամանակակիցներուն քիչ հայտնի այդ երկրին մասին։ Այժմ գներ գայացնենք հայ ժողովրդական յարխուշտաբարը ագունք պարախումբի գդարմամբ։ Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչնոր հանդիպում, մնացեք բարիա։